հայ կոլա ընկերության տնօրենը նշում է, որ իրենց սպառումը կկչանա, որն էլ հնարավոր է, որ գործարանի փակման պատճառ հանդիսանա։ Հնարավոր չէ, հաստատ փակվի։ Սա կառավարությունը համաձայն է այսպիսի։ Ձեր հարցը չեմ հասկանում։ Ես նկատի ունեմ, դուք ինչ եք մտածում այս հարցի շուրջ։ Մտածում եմ, որ այդ արտահայտված մտահոգությունը իրոք տեղին է, ու ավելին կասեմ, այն հիմնավորումը, որը որ ներկայացում է ակցիզային հարկը նման կերպով տարածելու, ինք նկատի ունեմ առողջապահական հիմնավորումը, ինքը մեղմ ասած շատ վիճահարույց է, որովհետև ստացվում է դեր արդյունքում, եթե մենք շաքարի փոխարեն շեշտը դնում ենք ըմպելիքի գազավորված լինելու վրա, կարող է շաքար պարունակող ինչ-որ ավելի վնասակար խմիչքը դուրս մնա ակցիզային հարկից ու գազավորված մենակ չափուն ինչ վերցնելու մտնի ակցիզային հարկի տակ։ Դա առողջապահական առումով հիմնավորում չունի, իսկ փոքր ու միջին բիզնեսի առումով համաձայն են, որ ինքը ազդելու է բացասաբար, որովհետև քանի որ մենք ունենք ֆիքսված ակցիզային հարկ 30 դրամ լիտրի համար, սա նշանակում է, որ ցածր գնային սեգմենտում աշխատողներն են դրանից ավելի շատ տուժելու, ասենք 100 դրամանոց լիմոնադի համար 30 դրամը նշանակում է 30%, 200-ի համար նշանակում է 15%, ու այդ տոկոսային հարաբերակցությունը երբ համատնենք, ստացվում է, որ շուկայում կարող են խոշորները կլանել են փոքրերին ու այդ մասնաբաժնողի խլել ասելով նկատի ունեմ, այտենց շատ չոր տարբերակով չէ, բայց իրենք շուկայի մասնաբաժինը մրցակցության արդյունքում վերցնել են իրենց։ Այդ հարցով ազգային ժողովի ինչ դիրքորոշում ունի, կքննարկենք, բոլոր կողմերի տեսակետները արդեն իսկ հասցրել ենք լսել, մեկ անգամ էլ իրենց հետ կհանդիպենք, եթե չեմ սխալվում, լիմոնադ արտադրողները 3 հանդիպել են կառավարության ներկայացուցիչների հետ եւ ֆինանսների նախարարի տեղակալը փոխանցել էր, որ այսօր իրենց առաջարկները կքննարկվեն ու արդյունքների մասին տեղյակ պահեն, հնարավոր է, որ մինչև մեզ գալ հասնել է, դա հարցարկում լուծված լինի։ Երբ գա ազգային ժողով, մեկ ամսյա ժամկետ մենք ունենք այդ ամեն ինչը քննարկելու համար։ Այո։ Այսինքն եթե փոփոխություններ տեղի չունենան, ազգային ժողովը ըստ ձեզ դեմ կքվյարկի։ Ոչ թե դեմ կքվյարկի, այլ կառաջարկենք, որ այդ փոփոխությունը լինի։ Իսկ դա ի՞նչ կարող արքային անես լուքում, էլի մտահոգի չեն ձեզ անվերացիոնալ։ Բերեք այս պահին դեռ այդ մանրամասների մեջ չտրվենք, թող գա այդ ամբողջական տարբերակը, որովհետև այն ինչը որ ներկայացված էր Իդրաֆտեմ կայքում եւ այն տարբերակը, որը որ կառավարությունը հաստատեց, որոշակի փոփոխություններ կան, ու քանի որ փաստաթուղթը ինքը բավականին ծավալուն է, ամբողջությամբ չեմ հասցրել դեռ ինքս ծանոթանալ դրան։ Կնայեք այդ բոլոր խնդրահարույց կետերի մասին ինքներս պատկերացում կկազմենք, նոր դետալների մասին կխոսենք։ Իսկ գրավատների հետ կապված, տարադրամի փոխման կետերի հետ կապված այդ օրենքի փոփոխությանը ծանոթ եք դուք։ Պետական տուրքի մասին օրենքի փոփոխությունը ենթադրում, ծանոթ եմ ու նաև ծանոթ եմ այդ կետերի մտահոգություններին, այստեղ եւ գործադիրի դիրքորոշմանն եմ որոշ առումով ծանոթ, այսինքն հրապարակային ինչը որ հայտարարվել է, որ այդ գումարը ի սկզբանե որ եղել է 20 տարի փոփոխության չի ենթարկվել ու ըստ էության ժամանակներ որ վերանայվի, բայց մյուս կողմից էլ հասկանում եմ, որ Հայաստանում մենք գործ ունենք մի քանի 100 տնտեսվարող սուբյեկտների հետ, հա, եթե չեմ սխալվում, վերջին տվյալներով Հայաստանում կա 200-ից ավել փոխանակման կետ եւ 130 թե 120 գրավատուն, եթե հաշվենք այնտեղ ամեն մի տեղում աշխատում է 2-3 հոգի, գործ ունենք բավականին մեծ աշխատողների թիվ ունեցող սեգմենտի հետ ու իրենց համար իրոք ինչ-որ մեծ հարկային բեռնաբանում, հարկ չէ, տուրք է, բայց կապչունի ծանրաբեռնատություն մեծանում է, ինչը իրենց համար խնդիրներ է ստեղծել։ Ձեր մոտեցումը ո՞րն է, պարոն Անտոնյան։ Խելամիտ է ընդհանրապես 60 անգամ հարկ ավելացնել նման սեգմենտում։ Կքննարկենք, կհասկանանք, երկու կողմերն էլ կլսենք, ըստ դրա որոշում կտարածենք։ Կառավարությունը ձեզ չի խորհրդակցել, ձեզ չի դիմել, թե որպես անձնաժողովի նախագահ, թե պատգամավոր, տեղյակ եղել եք, որ նախագծում նման ձևով է փոփոխություն կատարվում։ Այդ հարկային օրենսգրքի նախագծում չի այդ փոփոխությունը, դա առանձին օրենքի մեջ կատարվելիք փոփոխություն է։ Հարկային օրենսգրքի մասով բնականաբար աշխատանքներ եղել են, ու այնպես չի, որ եթե մենք ազգային ժողով ենք, իրենք կառավարություն են, կամ նույն թիմենք, պետք է բոլոր հարցերում մենք համակարծիք ունենք, բնականաբար քննարկումներ եղել են, կոնկրետ այդ հարցով քննարկում չի եղել։